Jedna ich ժամանակով ժամը 1-ին, իսկ Երևանի ժամանակով ժամը 3-ին ավարտվեցին բանակցություններ այստեղ Կոբուրգ պալատում։ Սկզբում նախատեսվում էր, որ բանակցներից հետո նախագահները պետք է հանդես գային հայտարարության, բայց դա տեղի ունեցավ, փոխարեն հիմա սպասում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությանը, և մենք առայժմ չգիտենք, թե ինչ տեսք ունենա այդ տեքստը, հենց հիմա համանախագահները Կոբուրգ պալատում աշխատում են այդ հայտարարության վրա։ Ընդհանրապես ասենք, որ այս հանդիպումը շատ կարևոր էր, այն կարևոր է այն իմաստով, որ կողմերի միջև ակնհայտ լարվածություն կար, արդյոք հաջողվեց լարվածությունը ցուլացնել, թե ոչ, առայժմ հայտնի չէ։ Նախագահները հեռացան առանց մամուլի համար հայտարարություն անելու, մեր ստատիստիկ Լազարյանին հաջողվեց մոտենալ նախագահին և ասել, թե ինչպիսի ընթացք է ունեցան բանակցները, ինչպես է գնահատում բանակցները, տեսակցեն շատ կարճ, պատասխանեց, որ նորմալ էր։ Պարոն նախագահ, ինչպես անցան բանակցությունները։ Առաջընթացը միայն այն, որ այսօր նախագահները վերջապես հանդիպեցին երկու տարվա ընթացքում։